Ալիևը կփնտրի ցանկացած պատրվակ այս կամ այն կերպ Հայաստանի դեմ ներխուժում կամ հարձակում սկսելու համար։ Պարտադիր չէ, որ լինի մասշտաբային ներխուժում։ Դա կարող է լինել փոքր ներխուժում։ Դա կարող է լինել ռազմական օբյեկտների վրա հարձակում, երբ նա ասում է ես թույլ չեմ տալու, որ դուք վերազինվեք։ Պատկերացրեք, որ նա պատանի է, որն ունի այս նոր մեքենան, իսկ նա ունի այդ ամենը։ Միակ բանը, որում նա երբևէ հաջողություն է ունեցել, կիսակոմպետենտ բանակ կառուցելն է, եւ հիմա նրան ասում են, թե ինքը չի կարող օգտագործել այն։ Իսկ նա գիտի, որ եթե դա չանի, այն կդառնա ավելորդ, 1.5-2 տարի կամ 6 ամիս անց։ Եվ ո՞րն է դրա իմաստը։ Այս բոլոր զրույցների հիմքում ընկած է Ալիևի հետևողական ցանկությունը սկսել պատերազմ իր ներքաղաքական նպատակների համար, բայց նա պետք է հավասարակշռի դա արտաքին նկատառումների եւ հնարավոր հետևանքների հետ։ Այսպիսով, նա շատ գոհ չէ փաստից, որ իրեն ստիպել են ստորագրել մի բան, որը ինքը չի ուզում ստորագրել։ Մինչդեռ մեր կողմում կա այս շարունակական ճնշումը՝ անելու ամեն հնարավորը հակառակորդին հարձակվելու պատրվակ չտալու համար։